Ուրեմն ի՞նչն է հետաքրքիր։ Ուրեմն ի՞նչն է հետաքրքիր, ինչ զբաղմունքների տեր էին Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակի առաջի կեսին Միջագետքում բնակություն հաստատած մեր նախնիները։ 5 զբաղմունք գտա։ Ուրեմն դպիրներ եւ դպրապետեր, որ շատ ունիկալ տեղեկություն է։ Միջագետքում, գիտեք ոնց, սա կարևոր մի բան է նշանակում, այն որ Արատտայի եւ Շումերի միջեւ տեղի էին ունենում գրագրություն եւ Արատտայի տիրակալը գրում էր պատկերագրերով, Շումերի տիրակալը սեպագրով, այն ներկարը, սա մենք գիտենք։ Բայց որ Հայաստանից գնում են Միջագետք եւ իրենք դպրապետեր են լինում, այսինքն սա նշանակում է, որ իրենք պետք է դպրության կրողներ որպես գնացած լինեն եւ տարածողներ այնտեղ։ Ուրեմն սա մեկ ոլորտ, դպիրներ եւ դպրապետեր։ Մյուսը դարբիններ, մետաղագործություն։ Երրորդը, այս հերթականությունը պայմանական եմ ասում, հացթուղթներ եւ հացթուղապետեր։ Այդ հատուկ պետերը աղբյուրներում են գծվում, ես չեմ ասում։ Սա շատ կարևոր է, որովհետև հացահատիկային մշակության, այդ կուլտուրայի հայրենիքը, որ բազմաթիվ օտար հեղինակներ հայտնի Վավիլով եւ ուրիշներ, որ ցորենի եւ բազմաթիվ հացաբույսերի հայրենիքը հայկական լեռնաշխարհն էր, փաստորեն այստեղ մենք տեսնում ենք մեկ ուրիշ բան, բացի հայրենիքը, բացի տարածման կենտրոն լինելը, նաեւ մշակման, հացագործության, այսպես որպես հեղինակներ, տարածողներ Հայաստանից գնացել են Միջագետք։ Այնուհետև մենք ունենք ճարտարապետներ, շինարարներ։ Դա գիտեինք նաև Արատտայից, հենց Արատտայի մասին այդ բնագրերում հենց սկզբից դիմում են, որ Արատտայից չեն գալիս վարպետները, դրա համար Ուրուկում ճաքճքել են պատերը, Շումերում ճաքճքել են, հնացել են շենքերը եւ ի վերջո գալիս են համաձայնության, որ կուղարկեն Շումերից էս ապրանքները, դրա փոխարեն մերոնք համաձայնում են գնալ այնտեղ վերակառուցել նրանց տաճարները։ Այսինքն ճարտարապետություն եւ այգեպաններ, այգեգործություն, որ այնտեղ խաղողագործություն, գինեգործություն եւ այլն դրանից արտանցող բաներ։ Խոսում ենք քաղաքակրթություն։ Քաղաքակրթական հիմնական, հա։ Ինչի վրա եմ սրա վրա այսպես շատ ճիշտն ասած ոգևորված այդ նյութից, այն որ Հայաստանում դա կա, այդ մենք գիտենք, բայց այն որ տարել են Միջագետք եւ այնտեղ դպրապետեր եւ հացթուխապետեր եւ դարբիններ են եւ ճարտարապետներ են եղել մերոնք։ Գիտեինք, բայց ապացույցները չունեինք։ Սա արձանագրված է նրանց կողմից։ Հիմա դու արձանագրությունը կա։ Հա, հիմա այդ արձանագրություն, ընդ որում արձանագրությունները ասեմ, որ բավական վաղուց են հրատարակվել։ Եվ դրանք հավաքված չէին, համակարգված չէին, ասենք դեռ 40-ական թվականներին հրատարակված։